Հիսուս Քրիստոսի արձանը Երևան է բերվել հայտնի ռուսաստանցի քանդակագործ ժողովրդական նկարիչ պրոֆեսոր Սալավաթ Շչերբակովին։ Գաղափարի հեղինակ Գագիկ Ծառուկյանի հետ անվանի արվեստագետի հանդիպումը ջերմ է, առիթը կարևոր։ Շչերբակովի մոնումենտալ գործերը բազմաթիվ են։ Բոլոր հայտնի աշխատանքներն էս ժողովածուում են։ Հեղինակն այն նվիրում է Գագիկ Ծառուկյանին։ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի մրցութային հանձնախմբի անդամ Սաթենիկ Վարդանյանն էլ վաստակաշատ քանդակագործի նիթ հեղինակած Հիսուս Քրիստոսի կերպարը 20-րդ դարի եւ արդի հայ արվեստում գիրքն է նվիրում։ Մշակութային երկխոսության մեկնարկը տրված է։ Շնորհակալ եմ, որ դուք Հայաստանում եք։ Եկել եք միասին քննարկելու իմ գաղափարը։ Իմ նպատակն է, որ մեր երկիրն աշխարհին լավագույնս ներկայացնենք և որպես առաջին քրիստոնյա պետությունն արձանն աշխարհում իսկապես լինի լավագույնը։ Հենց նայես արձանին, պետք է ասես, սա Հայաստանինն է։ Սրանք աշխարհի բոլոր երկրների Հիսուսի արձաններն են, բայց մերը պետք է յուրահատուկ լինի իր հզորությամբ։ Սալավաթ Շչերբակովին զարմացնում է մրցույթի մասնակիցների թիվն ու էնտուզիազմը։ Нас восхитила идея вот Гагик Калеич как основной. Մեզ հիացրել է Հիսուս Քրիստոսի արձանը կառուցելու Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությունը։ Այսօր աշխարհին հոգևոր վերելք է պետք։ Սա շատ հզոր մտահղացում է, որն անհրաժեշտ է ամբողջ աշխարհին։ Մարդկությունը հիմա հեշտորեր չի ապրում։ Մեծ պատիվ է մասնակցել այս մեգանախագծին։ Միայն միտքը, որ նախաձեռնության կողքին ենք, արդեն շատ բան արժե։ Մոսկվա բնակ քանդակագործն իր աշխատանքների մասին երկար չի պատմում։ Դրանք ներկայացված են Ռուսաստանի, Շվեդիայի, Ֆրանսիայի, Բելգիայի, Հոլանդիայի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Ավստրիայի մի շարք հանրահայտ պատկերասրահներում։ Առաջին անգամ եմ Հայաստանում, բայց Հայաստանը շատ լավ գիտեմ։ Շատ հայ ընկերներ ունեմ, որոնք բարձր մակարդակի պրոֆեսիոնալներ են, քանդակագործներ, նկարիչներ։ Թանգարանում կարծես հեքիաթում լինենք։ Ճանապարհին տեսանք Արարատ լեռը, որն այսօր բաց էր։ Զգացողություններն անբացատրելի են, մի քանի նախադասությամբ չես շարադրի։ Այսպիսով Շչերբակովը կդառնա 22-րդ հեղինակը, որի նախագիծը նույնպես կդրվի քննարկման։ Մոտ 300 հեղինակներից ընտրվել էր 21-ը, որոնց հնարավորություն ու ժամանակ էր տրվել կատարելագործելու իրենց տարբերակները։ Մասնակիցների աշխարհագրությունը սկսվում է Երևանից ու Արցախից, հասնում մինչև Եվրոպա, Լիբանան ու Միացյալ Նահանգներ։ Այսօր ժողովրդի հավատքը, վստահությունը, որ պետք է վերականգնվի։ Հավատքը վերականգնվի, ամենաուժեղ զենքը դա հավատքն է։ Ժողովուրդը, որ իրար կողքի լինեն, համախմբվեն, եւ այսօր բացի դա համախմբվելը, որը եւ զարգացման համար, ቱրիզմի համար, դա մեծ գործ է մեր երկրի համար։ Ու այսօր տեսնում եք, որ ասենք մեր հարգարժան հյուրը Մոսկվայից ցանկալի ուզում է մասնակցել իր խորհուրդը, իր առաջարկը լսելով Հայաստանը, Ռուսաստանը, որ մենք բարեկամ երկրներ ենք, մեր ժողովուրդները բարեկամական դարերով կապի մեջ են եղել, իրար հետ համագործակցել են, աշխատել են, որ այդ հարաբերությունը, ասում եմ, դա էլ փորձելու կարիք չկա, այլ հակառակը պետք է ամրապնդենք, զարգացնենք, ուժեղացնենք։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսօր այստեղ են եկել են ասելու, ներկայացնելու, առաջարկ անելու։ Արձանի մշակված տարբերակները հանձնախմբին են ներկայացվելու ապրիլի 21-ին։ Այնուհետև քանդակները կդրվեն հանրային քննարկման։